Իրանի հետ կապված մի քանի կարճ նկատառում։ Նայեք, այսօրվա դրությամբ մենք տեսնում ենք, ինչպես ես իմ խոսքում նշեցի, ուրեմն հենց որ տեղի անենում, ուրեմն աշխարհակարգի վերափոխում, ըստ դրա ձևավորում են ճամբարներ։ Ամեն մեկը առավել ևս գերտերություններից ավելի ցածր կանգնած երկրները փորձում են տեղավորվել այդ ճամբարներում։ Եթե մենք նայենք, այսօր Իրանը միակ պետությունը դարձավ, որը Ռուսաստանին ցուցաբերեց ռազմական օգնություն։ Որևէ այլ պետություն Ռուսաստանին ռազմական օգնություն չցուցաբերեց այս պատերազմում։ Բելարուսիան դեռ հաշիվ չի, քանի որ այնտեղ միութենական պայմանագիր կա, և միութենական պայմանագրի շրջանակներում էլ այսօր իրանք հայտարարեցին ընդհանուր այդ ռազմական գրուպիրովկան, որ փաստացի կա, ամեն պահի կարող է մտնել պատերազմի մեջ։ Բայց նորի մտցեմ ասում, այնտեղ միութենական պետության մասին է խոսքը, այսինքն դա չի կարող վերաբերվել, երրորդ կողմ չի կարող Բելարուսիան դիտարկվել, իսկ երրորդ կողմերից Իրանը միակ պետությունը դարձավ։ Այսինքն Իրանը կարելի է ասել հստակ կատարեց իր դիրքորոշումը, որից հետո հետ դարձ և անցում այլ ճամբարին կարելի ասել գրեթե բացառվում է։ Իհարկե ամեն ինչ քաղաքականության մեջ հնարավոր է, բայց գրեթե բացառվում է։ Ոնց որ ասենք Ռուսաստանում ներսում այս պատերազմը բերեց, որ տարբեր խմբավորումներ փորձեցին դիրքավորվել, ամեն մեկը, ասենք մեկը իրան, այսպես ասած, հակապատերազմական թե փրճակեց, լքեց Ռուսաստանը, մյուսները հակառակը կոնսոլիդացվեցին, այսպես ասած, պատերազմական թևի կողքին, հիմա նույն ձևով պետություններն են կոնսոլիդացվում։ Ընդ որում Իրանի ցուցաբերած օգնությունը փակում է այն բացը, որը Ռուսաստանը ունի ռազմական առումով։ Դա մասնավորապես խոսքը վերաբերվում է դրոններին, հարվածային և հետախուզական դրոններին, որևէ մեկի համար գաղտնիք չի, որ այո, Ռուսաստանը այդ ծավալով դրոններ չի արտադրել, չունի։ Եվ Իրանը շատ արագ փակեց ոչ միայն այդ բացը, այլ նաև պատրաստեց մասնագետների, չի բացառում, որ նաև իր մասնագետներն են այնտեղ մասնակցում որոշակի առումով, որովհետև այդքան արագ անհնար է, այսպես ասած, լոգիստիկայի խնդիրները լուծել։ Հիմա, այս պարագայում, եթե վերադառնում ենք մեր տարածաշրջանին, Հայաստանը հակառակը փորձում է դիրքավորվել ոչ թե իր հիմնական դաշնակից Ռուսաստանի ճամբարում, այլ վերջի զարգացումները ցույց տվեցին, որ Հայաստանը հակառակը փորձում է դիրքավորվել հակառուսական, ըստ դրա նաև հակաիրանյան ճամբարում, դրանից բխող բոլոր հետևանքներով։ Այս պահին դեռ առաջիկ քայլերն են գնում այդ ուղղությամբ, բայց դա կարող է ամեն պահի շատ ավելի խորանալ։ Անգամ այսօր կարծեմ մամուլում գնաց Վալոդինի հետ հանդիպման ժամանակ, այսպես կոչված, ես ցավում եմ, որ ցիտում եմ իրեն, որը պաշտոն ա զբաղացնում, Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ ուրեմն մենք չենք կարող հույսներս դնել երկարաժամկետ ուրեմն այդ պաշտպանական բաների մասին, համակարգերի մասին, այսինքն ինչ է ինքը հասկացնում, ինքը հասկացնում է, որ մենք պետք է շատ կարճաժամկետ առումով գնանք ինչ-որ լուծումների, իսկ ով է, մենք գիտենք, որ սեղանին դրված է երկու փաթեթ հայ-ադրբեջանական խնդրի լուսման, մի փաթեթը դա ռուսական փաթեթն է, որը նախատեսում է ուրեմն մասնավորապես Արցախյան հարցի սառեցում, որտեղ Մոսկվա բացատրում է, որ այս պահին չի կարող լինել պրոհայկական լուսում, մնացած, այսինքն Արցախյան հարցը սառեցվում է, մնացած հարցերը հերթականությամբ լուծվեն, և կա արևմտյան փաթեթը, որը նախատեսում է փաթեթային բոլոր հարցերի լուծում, իսկ փաթեթային բոլոր հարցերի լուծումն էլ դա մասնավորապես նա է, ինչ որ հայտարարեցին Նիկոլ Փաշինյանը և Իլխամ Ալիևը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանի ուրեմն ոչ միայն Նիկոլ Փաշինյանը և իր թիմը մասնավորապես հայտարարեցին, որ Հայաստանի սահմանները ընդամեն այդ 25,000 քանի քառակուսի կիլոմետրն է, մեկ, իսկ իր թիմից էլ հայտարարեցին, որ մենք էլ ռեսուրս չունենք պահելու Արցախը։
որևէ ռեսուրս չունենք։ Այդ պարագայում էլ Իլխամ Ալիևը բացի բաց հայտարարեց, որ այնտեղ ապրում են ադրբեջանի քաղաքացիներ, եւ մենք ադրբեջանի քաղաքացիների հետ ո՞նց կխոսանք, երբ կխոսանք, ինչ ձևով կխոսանք, դա մեր ներքին հարցն է։ Այսինքն ակնհայտ երևում է, որ փաթեթով լուսման տարբերակը, հակառակը դա, այսպես ասած, Արցախը ադրբեջանի քմահաճույքին հանձնելու տարբերակն է։ Ընդ որում, այստեղ մի նկատառում անեմ, Արցախում չեն ապրում ադրբեջանի քաղաքացիներ, Արցախում ապրում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այսինքն Հայաստանի Հանրապետությունը հենց որ հայտարարում է, որ ուրեմն ինքը ռեսուրսներ չունի, պաշտպանելու իր քաղաքացիների մի հատվածին։ Այդ մարդիկ ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր, եւ ըստ դրա, ըստ անձնագրի, իրենց վրա է տարածում Հայաստանի Հանրապետության պաշտպանության անձրևանոցը։ Սակայն այս իշխանությունները, ասում են, գիտեք, դուք դուրս եկեք այդ անձրևանոցի սակից, ու հենց որ Ալիևը հայտարարում է, որ դրանք ադրբեջանի քաղաքացի են, ոչ մեկը չի իրան բացատրում, որ ոչ նրանք ադրբեջանի քաղաքացի դեր չեն շատ շուտվանից։ Չեն էլ եղել անկախ ադրբեջանի քաղաքացիներ, եղել են ադրբեջանի սովետական սոցիալիստական հանրապետության քաղաքացիներ, սակայն այդ սոցիալիստական ադրբեջանի մոդելում էլ կար Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ որպես առանձին քաղաքական միավոր։ Հիմա այստեղ հենց այդ Իրանը հենց որ իրեն արդեն